Քարին պետք է միանա հանուն գաղափարի համար, հանուն մեր երկրի եւ հանուն մեր պետականության։ Այնպես որ սիրով սպասում ենք ձեզ, միացեք մեզ, մեր վճռական պայքարը տանենք այս անգամ։ Դեռ կխոսենք ընթացքում։ Զինվորականները մեզ բավականին հաճախ են ողջունում, մինչև քայլերը սկսելն էլ նույնիսկ կանգնեցին, մի փոքր զրուցեցին եւ դա հատկապես ոգևորիչ է։ Oh.